Indus Prime Residence. Jerevani Norkentrona. Նախ սկսեմ նրանից, որ 2023 թվականի դրությամբ մենք ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում ունեցել ենք գրանցված 42 դեպքեր ընդհանուր պայթյունների մասով, արդյունքում ունեցել ենք 6 զոհ, 53 տուժած, և այս պահի դրությամբ 24 թվականի օգոստոսի 31-ի դրությամբ արդեն ունենք գրանցված 34 պայթյուններ ընդհանուր, որից ունենք 6 զոհ և 39 տուժածներ ընդհանուր պայթյուններից։ Կարող եմ ավելացնել, որ այս ընդհանուր պայթյուններից 34-ի դեպքում 29-ն վերաբերվում գազի պայթյուններին, իսկ 23 թվականի դրությամբ գրանցված պայթյունների մասով ուրեմն 42 դեպքից մոտ 30-ն գրանցված որպես գազի պայթյուն։ Ներողություն, 2024-ի զոհերի թիվը 6 ասացիք, 9-ը երևի։ Չէ, 9-ը, 9-ը, այո, 24 թվականի 8 ամիսների դրությամբ զոհերի թիվը 9-ն է, իսկ 23 թվականի դրությամբ 6-ը։ Այսինքն տարին դեռ չի ավարտվել, արդեն զոհերի թիվը գերազանցել ենք նախորդ տարվա ցուցանիշը։ Ընդհանուր առմամբ ինչ կներկայացնեք այս վիճակագրությունը, ինչի մասին է խոսում։ Տեսեք, վիճակագրության մասով կարող ենք ասել, որ իհարկե և դեպքերի արձագանքման տեսանկյունից և տեղազնման տվյալ պահին կարող ենք ասել, որ գրեթե բոլոր դեպքերում անվտանգության տարրական կանոնները պահպանված չեն միանշանակ, և օգտվելով առիթից ես կհորդորեմ մեր քաղաքացիներին, որ խստագույնս պահպանեն թե կենցաղում, թե տրանսպորտային միջոցները վարելու զգազալ լիցքավորման ժամանակ և բոլոր դեպքերում պահպանել անվտանգության կանոնները։ Անվտանգության կանոններին դեռ կանդրադառնանք, կխնդրեմ մի քանի օրինակներ նշեք, որոնք գերակշռում են ավելի շատ այս դեպքերի մեջ, օրինակ մեքենաներում գազի պայթյուններն են, թե տանն գազի պայթյուններն են։ Տվյալ դեպքում մեծամասնությունը իհարկե բնակելի շենքերում, շինություններում անվտանգության կանոնները չպահպանել է, ինչից տեղի ունեն գազի բալոնների արտահոս, տարական գազի արտահոս կենցաղում, ինչից տեղի ունեն ման պայթյուններ, հրդեհի բռնկումներ և ունենում են արդյունքում տուժածներ և զոհեր։ Հիմնականում գերակշռող մասը կարող ենք փաստել, դրանք գազի բալոններ և գազի արտահոսքը։ Շատ լավ, պարոն Հովանեսյան, խոսքը ձեզ փոխանցենք։ Տուժածները բնականաբար հայտնվում են ձեր բժշկական կենտրոնում, ձեզ մոտ տարեկան կտրվածքով ինչ պատկեր է, միգուցե վերջին շրջանում նկատվում է ակտիվություն, թե ոչ, խնդրեմ։ Մեր կենտրոն դիմաց դեպքերը իհարկե մի քիչ կտարբերվեն, որովհետև այստեղ կավելանան նաև կենցաղային գործոններից առաջացած այրվածքները, տաք ջրի միջոցով այրված կամ հոսանքահարություններ, որոնք միգուցե չեն ֆիքսվում և չեն արձանագրվում նման դեպքեր։ Մենք նկատել ենք հետևյալը, որ դեպքերի քանակը առհասարակ գնալով ամեն ամիս ավելի ավելանում է։ Համեմատելով նախորդ տարիների ընթացքում գրեթե 30%-ի աճ կարող ենք գրանցել, փորձում ենք բացատրել, որովհետև զրուցում ենք ամեն մի առանձին դեպքի մասնակիցների հետ, թե բուժառուների, թե նրանց հարազատների հետ, և գալիս ես այն մտքի, որ ամեն մի դեպք դա ամենապարզագույն կանոնի խախտումն է։ Ավտոմեքենայի պայթյուն, չգիտեմ, գազի հոտը շատ հստակ կար, բայց չգիտես ինչի որոշեցին, որ պետք է ծխախոտ օգտագործեն, կամ տան պայմաններում ջրի հետ, ջրի կացան տաքանում է և կողքը երեխաներ են վազվզում, խաղում են և շատ հեշտությամբ այդ կացան կարող է շրջվել և առաջացնել ծանր հետևանքներ։ Ցավոք սրտի, քիչ նաև մահվան ելքով դեպքերը և երեխաների շրջանում նույնպես։ Իհարկե, հագեցվածության տեսանկյունից մենք կարող ենք պայքարել այդ վիճակի դեմ, պայքարել այդ հիվանդության դեմ, փորձել շտկել այրվածքի հետևանքները, բայց անգամ ամբողջությամբ առողջացած պացիենտները, որոնք դուրս են գալի մեր կենտրոնից, թողնում են ծանր հոգեբանական, այն ծանր վիճակը, որը թե իրենք են անցել այդ ամենով, թե նրանց հարազատները և թե իհարկե բժիշկները, որոնք զբաղվում են այդ խնդրի բուժմամբ։ Եվ այս ամենը հաշվի առնելով, որ ուզում ես մեկ անգամ ևս, որպեսի մաքսիմալ ուշադիր լինեն ամենահասարակ կանոններին, չգիտեմ, երեխաների խաղալու վայրը երբեք չպետք է մոտ լինի կրակի աղբյուրին, բարձր ջերմաստիճանի, ջերմաստիճանով, չգիտեմ, ջրին, ավտոմեքենաների դեպքում մենք օգոստոս ամսվա ընթացքում, երկու շաբաթվա ընթացքում ունեինք 6 դեպք ավտոմեքենայի
մեջ գազի պայթյունից եւ բոլորն էլ լրիվ նույն մեխանիզմով, նույն սցենարով ընթացող։ Ավտոմեքենան լիցքավորվեց գազալցակայանում, տեղափոխման ճանապարհին կամ արդեն Բաքուում դեռ գազի հոտ ավտոմեքենայի մեջ կար, բայց որոշեցին ծխախոտ օգտագործել։ Եվ հաշվի առնելով, որ դեպքերի մեծ մասում ավտոմեքենայի մեջ ոչ թե մեկ վարորդն է եղել, այլ վարորդի հետ միասին լրացուցիչ նաեւ անձինք, մենք ունենում ենք այսինքն բազմակի տրավմաներ եւ մի պահի ընթացքում կարող հիվանդանոցը այնքան ծանրաբեռնվի, որ մենք չկարողանանք ամբողջ ծավալով բուժօգնություն ցուցաբերել եւ դիմենք մեր գործընկերներին, որպեսզի կարողանանք այդ վիճակից դուրս գալ։ Բայց նորից ու նորից կրկնում եմ, որ հասարակ կանոնների պահպանումը հնարավոր կդարձնի այս ամենից խուսափել։